Նիկոլ Փաշինյանի հետ ձեր հարաբերությունները ինչպես է, պարոն Միքայել? Շատ լավ, պրոբլեմ ունես? Գերում են։ Դե գերում եք, դուք եք գերում, ես ասում։ Դուք գերում եք, դուք հարց եք տալիս։ Տարբերվում են ընդհանուր ուղղությամբ, պարոն Միքայելյան, դրանից։ Ո՞վ է տարբերվում։ Օրինակ հայտարարություններ եք անում դուք որպես պատգամավոր, որը մյուսների, օրինակ երբ որ Արփինե Հովանեսյանի հարցով աջակցեցիք, շատ Հովանեսյանի ես զինվոր եմ։ Ես մայր հասկացություն գիտեմ, ինչա, ես իրա մորից ներողություն եմ խնդրել, թե ինչ մի բան է։ Ես որպես տղամարդ իմ ընկերն ասեմ, պահի տակ կարող ասեմ, ուրիշ մտքով ասեմ, ուրիշ դուք մեկնաբանեք, ես չգիտեմ։ Բայց ամեն դեպքում ես որովհետև մայր հասկացողությունը, որոնց էլ գիտենք, այ ազգումը լարվածություն չկա։ Լարվածություն, լարվածություն, ես չեմ լարվում ընդհանրապես, որ լարվեմ կկդրվեմ, դրա համար չեմ լարվում։ Ես կան տարաձայնություններ, որը ընթացքում հարթում։ Տարբեր հարցեր, եթե տարաձայնություն չունեք կուսակցությունում, ուրեմն այդ կուսակցությունը մեռածա կամ Սերսարսանի կուսակցությունը։ Լավ է, դի, կամ